Niciunui ban scale. Este abrume mai stea șa dva uț. Păci nu știu, o și și po. Եվ ես օգնել դեզ Սարս ունենք մի հատ գիրք, որ վեճնի թերթում ենք նույն ինքը անցյալը Փոխվան մարդիկ, կրկնված սիտուացիան Աշխարհում վիրտուալը, մեր տենում է մուտացիան Լսում եմ երկերը հին, բացում եմ ոնց եկեն վախտ մտածում Բայց գծ... Я признаю сорт, я не знаю слова странный, я имею право жить, мой народ не победит. Purchase your tracks today. Purchase your tracks today.